Փազանհայր ներողություն ձեր թույլ տվությամբ Նիկոլ Փաշինյանն անդրադարձել է 3 սարդարապատում տեղի ունեցածին։ Պիտի ընթերցեմ, նպատակը նշում է պետական միջոցառմանը խոչընդոտելն է, թե ոչ, եթե պարզվել է հավաստիացումներ են եղել, որ ոչ, որովհետև նրա կողմից ղեկավարվող շարժումը դրանից առաջ արել էր խոչընդոտելուն միտված կամ եթե ոչ միտված առնվազն այդպիսի խոչընդոտներ ստեղծելու պայմաններ ձևավորող գործընթաց։ Դուք բան հասկացաք, մենք էլ հասկացանք։ Եթե դուք բան հասկացաք, մենք էլ հասկացանք։ Մի հատ այդ տղերքին էլ կարդա, տես հասկացան։ Բայց ներքին գործերի նախարարության մամուլի խոսնակը նշեց, որ նախորոք որոշված էր, որ պետք է ժամը փոխվի։ Ինչպես է, որ հիմա ասածը, մյուս ասածը իրար բռնում են, չեն բռնում։ Դրա համար էին Նարեկին խնդրում մեր պարոն Սարգսյանին, ասելով, այդ գործի տակ դու մի մտի, տղաս, գործ չունես։ Տեսակ պատկերը։ Այսինք 10 րոպե էլ չտևեց, տեսակ պատկերը։ Մարդուն բերում մտցնում են այդ գործի տակ, որի հետ ինքը կապ չունի։ Փչացնեն ուղարկեն, նույն այս տղեկին։ Ոչ մեկ այն գիրանցում կանգնած ոստիկաններին էլ եմ նույնը ասել, այն մարդը, որ այստեղ էր, ինչ է դրա անունը։ Կարեն Հակոբյան։ Ասել եմ, դուք մի մտեք այս գործի տակ, այդ ձեր գործը չի։ Մի մտեք սրա տակ, մի փչացրեք, ոչ ձեզ, ոչ էլ թելադրեք, որ ձեզ փչացնեն։ Այսքանը։ Չեն լսում, որովհետև ալի էլ մելի եմ ասում։ Մի ուզում եք Կարեն Հակոբյանի մասին լիքը բան պատմեմ։ Կարիք չկա։ Մենք այդտեղ չենք ասել այդ իրենց մակարդակն է դա, մերը ոչի։ Դեռ չեն հատել այդ սահմանը։ Դու ամեն ինչ հատել են, բայց մենք չենք կարողանում հատել, էսա խնդիրը։ Ինչքան պետք է սպասեք դեռ այստեղ։ Պահանջված է։ Այսինքն հնարավոր է։ Սպասելը վատ բան է։ Ո՞վ համբեր է սա։ Տեսա, սովորել է Զարի ջան։ Մինչև 2 ժամը դուստա որ գնանք։ Հիմա ժամը քանին է։ 11:20։ Ե լավ։ Չէ, բայց ինչ որ սովորի կա փոխելու է ժամը։ Հա, կարող է 5-ին լինի հիմա։ Կանք լայն օրակարգերին, Սրբազան հայր, ձեր ճանաչելիությունը շարունակում է հատել սահմաններ։ Այսինքն շատ միջազգային պարբերականներ մի քանի օր շարունակ քննարկում են ձեր անձը, ձեր գործողությունները, ձեր շարժումը, Telegraph, BBC, TASS, ORT-ը նշել էին, նաև Deutsche Welle պարբերականը, որի իդեպ վերտարի Telegraph կարդում էին ժամանակին, Daily Telegraph, չէ՞։ Եվ The Guardian-ը կարդում, շատ էի կարդում այդ երկու թերթերը։ Սրբազան, ինչ էի ուզում ասել։ Նայեք, հիմնականում կարմիր թելի պես անցնում է այն միտքը, որ դուրսը չի միջամտի Հայաստանի ներքին գործերին, բայց Հայաստանին չեն տեսնում զիջող կողմ, այլ միայն Փաշինյանին, եւ պատրաստ են աշխատել ձեզ հետ, որովհետեւ արդեն ձեզ են տեսնում շարժման։ Սրբազանը դուրս է եկել, ես էլ ասելու եմ վերջի անգամ, ոչ միայն Սրբազան, Սրբազանը բանաձևել է, ձևակերպել է այն ալիքը, բողոքը, ընդվզումը, որ կա մեր ժողովրդի մեջ։ Երկրորդ, Սրբազանը կամ այս ալիքը, այս ժողովրդային շարժումը դուրս չեն եկել ինչ որ մեկի դեմ, այլ դուրս են եկել հանուն ճշմարտության։ Իսկ ինչ որ մեկի դեմ դուրս գալու իմաստով էլ ոչ թե այդ ազգանունը եւ Ադրբեջանը, այլ ուրիշ դուետ, Փաշիև դուետի դեմ։ Փաշինյան, Ալիև, գումարում ես իրար, ստացվում Փաշիև։ Սա կոնցեպտուալ իմաստով, ոչ թե վիրավորական, հայեցակարգային, գաղապարական իմաստով այդպես։ Եթե ուզենաս այդ բոլորը համադրել, կստացվի այդպես։ Այս ամբողջ գործողությունը, տեսեք, հիմա այնտեղից ինչ են ասում, ասում են, մարդը ասում էր այդ իրաց գործընկերը, որ հիմա Բաքվում է նստած, ասում էր, մենք մի հատ պահանջ ներկայացրեցինք, 4 գլուխ ստացանք, ու այսպես էլ լինելու է, մենք շարունակելու ենք, գլուխը պատին ես տվել։ Երկրորդ, ասում է, տարածաշրջանում մենք ենք թելադրելու, ինչ ուզենք անել կանենք, ում ուզում եք զանգեք, ում ուզում եք մի զանգեք, էլ եմ ասում, գլուխը պատին ես տվել։ Երրորդ, ասում է, Խոջալույում ցեղասպանություն եք իրագործել, եւ պիտի դրա համար ներողություն խնդրեք։ Եվ ես համոզված չեմ, որ ես մարդը չխնդրելու ներողություն։ Ես բոլոր եղածների վրա, ես բոլոր եղածների վրա, դուք հավատում եք, որ չի խնդրելու։
Ուրեմն հստակ ասում եմ, եթե միջազգային ահությունն էլ հետևում է։ Ալիևը ոչ մի կերպով իշխանություն չունի այստեղ։ Միակ իր լծակը իր գործընկերն է, որի հետ թաքուն խոսում են, բանակցում են, քննարկում են։ Եվ ասում եմ, որ մեր գործողությունները նաև իրենք անխելու համար են իր այսպես կոչված գործընկերոջ հետ միասին։ Սահմանազատման սահմանագծման գործընթացը, որը տեղի ունենում ուժի սպառնալիքի ներքո, շրջելի գործընթաց է հաշվի առնելով այդ հանգամանքը։ Սահմանազատում եւ սահմանագծում կոչվածը պետք է լինի, եթե պետք է լինի, վերստին եմ կրկնում, մեր շահերին ի նպաստ, չի կարող լինել թելադրված հակասահմանադրական, հակաօրինական, հակամարդկային գործողություն, ինչպես որ հիմա է։ Մենք այդ ամբողջ գործընթացում ենք ոչ մի կերպով ներգրաված չենք որպես բանակցող, ինքնը ներգրաված որպես գերի և ստրուկ, կամքը կատարող, կամակատար, ցավալիորեն, անտեսելով իր ժողովրդի շահերը, եթե իր ժողովուրդն է, եւ իրականացնելով այն մարդկանց շահերը։